Կանանց ու մայրությանը նվիրված մի ամսյակի շրջանակներում այսօր այցելեցինք երկարամյա մանկավարժ Նորա Սարգսյանին, ում կյանքի բոլոր շրջադարձերը անցել են դպրոցով։ Ասում են, եթե ուսուցիչը սիրում է և իր աշխատանքը, և իր աշակերտին, նա կլինի կատարյալ ուսուցիչ։ Նորա Սարգսյանը կատարյալ ուսուցիչ է նաև հիմա, կյանքի 84-րդ տարեմուտին, քանի որ տանն էլ դեռ շարունակում է ուսուցչություն անել։ Կանանց միամսյակին վերաբերում է այնպես, ինչպես հայկական տոնացույցի մնացած տոներին։ Ամեն անգամ դպրոցում հավաքվում ենք ձեզ ծնողներով, երեխաներով միասին, այնպես շատ հաճելի ձևով մասնակցում ենք, շատ ուրախ է լինում տրամադրված։ Ծնունդով Կապանի Դավիթբեկ գյուղից է, սկզբնական կրթությունը ստացել է տարածաշրջանի Արձվանի գյուղի դպրոցում, հետո շարունակել Կապանի համար մեկ դպրոցում։ Նրա մանկության տարիները ծանր էին ու դժվար, բայց եւ այնպես տիկին Նորան կարողացել է իր տեղը գտնել կյանքում։ Դա դպրոցն էր, կրթությունը, որին նվիրվեց հանձնվիրաբար, իր գիտելիքները, ստեղծագործական ողջ ներուժն ու հոգու ջերմությունն ամբողջությամբ նվիրել է մատաղ սերնդի դաստիարակության ու կրթության սուրբ գործին։ Տարական դասարանի ուսուցչուհի է եղել Նորա Սարգսյանը, զուգահեռ դասավանդել է հայրենի բնություն, աշխարհագրություն։ Մինչև հիմա էլ ես իմ երեխաների հետ եմ, մինչև հիմա կարոտով, չի լինի պահ, որ ես նրանց հետ հիշողության մեջ չլինեմ, ամեն մի երեխա։ Եվ գրաճանաչությունն եմ սովորեցին, և մաթեմատիկական հաշվարկումները։ Ես ինձ ինքան լավ եմ զգում, որ իմ երեխան գիտեմ գրաճանաչի, գիտեմ տարաճանաչի, շատ հաճելի։ Եվ բոլոր երեխաներս էլ լավ էին սովորում։ Եվ այնպես է ստացվում, որ շատ հատկապես վերջ տարիներին ինչքան ծնողներ էին ոչ թե բան անում, ցանկանում, ձգտում ինձ մոտ, և հաճախ էլ իրանք զարմանում էին, թե ինչպես կարելի է առաջի դասարանի ուսուցչի համար այդքան անհանգիստ լինել էլի, ընդունել, վերցնել։ 22 տարեկանում ամուսնացել է Կապանցի Հենրիկ Աղավելյանի հետ, երկու երեխա է ունեցել, պահել, մեծացրել, կրթել նրանց, առանց կտրվելու իր աշխատանքից, 50 և ավելի տարիներ։ Ոչ մի անգամ չի եղել, որ ես ասեմ, թե բացակայում եմ, միայն ու միայն, չեմ ասում էլ երեխաների հաշվով, ուղղակի դեն ժամանակ երկար բանը ժամանակ չէին տալիս երեխաների համար, 45-ը նորից պիտի դպրոց գնալ։ Եվ այնպես չի եղել, որ ես ասեմ, տարի է եղել, որ հիվանդացել եմ ու չեմ մասնակցել երկար ժամանակ, միշտ ձգտել եմ ժամանակին, ոչ մի անգամ էլ չեմ բացակայել դասերի, ոչ մի անգամ էլ դիտողություններ չեմ ստացել, ինձ շատ էին սիրում, հարգում։ Շատերին է դասավանդել Նորա Սարգսյանը, իր երեխաներին ու նաև թոռներին։ Պատահել է այնպես, որ իրենց հյուր են եկել պապը, տղան ու թոռը, և պարզվել է, որ այդ երեք սերնդի ներկայացուցիչներին էլ դասավանդել է Նորա Սարգսյանը։ Այսօր իմ աշակերտները մեծ մարդիկ են դարձել, ասում է ուսուցչուհին, մեծ բոլոր իմաստներով։ Սևակը բավական է, որ եղել է Սարգսյանի խորհրդատուն, Իրանա եղել։ Ես շատ իմ Ամերիկայում են լինում, Ամերիկայում գնալում։ Ասա, իմ տղաներիս, որ իմ աշակերտներ եղել, իմ որ Նորա է գնացել։ Դասավանդելուց բացի դպրոցում զբաղվել է նաև հասարակական աշխատանքով, օգնել է սկսնակ ուսուցիչներին, լրացուցիչ աշխատել բոլորի հետ, մի շարք շնորհակալագրերի ու պատվոգների է արժանացել, ուսուցիչը միշտ պետք է ինքնակրթությամբ զբաղվի, ասում է Նորա Սարգսյանը։ Պարապելու այն սերը, այն աշխատանքը, որ մենք ենք ունեցել, ինչ ասեմ, չկա, չի ստացում, չեմ ուզում այդպես վարկաբեկապանձիով ասեմ, իրենց առողջություն, երջանկություն եմ ցանկանում իմանալ, և կձգտեմ միշտ կապ պահպանեն մեզ հետ ու իմանալ, այսրոպես ենք քան նորանոր դասերի ձևեր ես կարող եմ գրել, ես հետո եմ է զարգացել, ուսուցիչը զարգանում է հետո ինքը, ավելի շատ բաներ ինքն է իմանում, կազմակերպում ամեն լավ բաներ, ամեն ինչ ունել։ Հոգատար մայր, նվիրված կին, մեծ ուսուցիչ, ահա այսպիսին է Նորա Սարգսյանը, դպրոցից բացի նա այլ ասպարեզում իրեն երբևէ չի տեսել, բայց սիրել է նաև երգել։ Ta-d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 a
Երկել է դպրոցի երգչախմբում քաղաքային միջոցառումներին, բայց թե ինչու ի վերուստ տրված շնորը չի զարգացրել, դժվարանում է պատասխանել։ Հիշում է հայոց մեծ եղեռնի զոհերի հիշատակին նվիրված երեկոն, երբ երգեց, նույնիսկ լուսանկարն է պահպանվել, երկրաշարժի զոհերին նվիրված միջոցառումը, բայց հետո էլ չերգեց, եւ միայն այսօր էր, որ դժվարությամբ, բայց հիշեց երգի բառերն ու երգեց։ Սիրել եմ երգել, ուզել եմ երգել,